Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել մեր կյանքի ամենակարևոր օրերը, նոյեմբեր ամսվա լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը ամուսնության և հարսանիքի համար։ Բարենպաստ օրերն են, նոյեմբերի 16-ին, լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 29-ին, լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են հարսանիքի համար։ Նոյեմբերի 15-ին լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը։ Չեզոք օրեր են հարսանիքի համար։ Նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը, նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, նոյեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը և նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են հարսանիքի և ամուսնության համար։ Նոյեմբերի 14-ին լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը, նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 21-ին լուսնային 28-րդ օրը և նոյեմբերի 23-ին լուսնային 30-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են հարսանիքի համար նոյեմբերի 17-ը 24-րդ լուսնային օրը և նոյեմբերի 24-ին լուսնային 3-րդ օրը։ Այսքանը սիրելիներս, ճիշտ ընտրեք ձեր օրը և երջանիկ եղեք։